Բարև։ Իմ շատ սիրելի ընթերցասեր բարեկամ։ Երկար դադարից հետո այսօր ես ուզում եմ խոսել պատերազմի եւ իմ հերոսի մասին։ Իմ հերոսը։ Ինձ համար պատերազմից զարհուրելի ոչինչ չկա աշխարհում։ Սեպտեմբերի 27։ Առավոտյան, երբ նայեցի մայրիկիս դեմքին, իսկույն հասկացա, որ նորից պատերազմ է։ Նրա աչքերը այդպես տխրում էին, երբ նա ինձ պատմում էր այն պատերազմի մասին, որը տեսել էր իր ծննդավայրում։ Պատերազմը հենց ինքը արհավիրքն է, որը մեծ հետք թողեց նաև իմ թերապևտիկ և արդեն իսկ հռովահույս հոգում։ Այս արհավիրքի ժամանակ հերոսավար զոհվեց նաև իմ և քո հերոսը, իմ ազգի հերոսը, Արեն Արզումանյանը։ Նա մասնակցել է քարվաճառում մղվող մարտերին, բայց այդ մասին ոչինչ չի ասել իր ծնողներին։ Փոքրամարմին այդ հսկան քաջավար կռվել է մարտի դաշտում։ Համեստ խելացի Արենը շատ ընթերցասեր էր, անգամ բանակում էր գրքեր կարդում։ Արենը շատ սիրված ու հարգված է իր փոքրիկ հայրենիքում։ Արենն ինձ համար կրկնակի հերոս է, քանի որ նա իմ հերոսական Դավիթբեկից է։ Ինչու հերոսական։ Չէ՞ որ Դավիթբեկում են ծնվել։ Բոլորիս քաջածանոտ Արամ Մանուկյանը, արցախյան պատերազմի հերոսներ, Գարիկ Մովսիսյանը, Արեն Ավանեսյանը, Մարտիկ Ավետիսյանը եւ այլոք։ Չէ՞ որ հենց Դավիթբեկում է հավես լսում Դավիթբեկ զորավարի թերի շառաչյունը։ Սիրելի Արեն, դու, հենց դու ես իմ անմահ հերոսը։